Մենք սեր չենք, որ խոսենք։ Բրավո, կարունա փողը դուաստ է։ Հա՞։ Կարունա փողը։ Սպասեք, հայտարություն ենք անում։ Սպասեք, անջատվելը։ Ջոր, խնդրում եմ, կազմակերպած։ Բոլորը լսում եք ձեր։ Չի լսվում դա։ Լսվում է։ Սիրելի ժողովուրդ։ Ուղիղ 14 տարի առաջ այսօրը ապրիլի 4-ին ապրիլի 12-ին ներողություն։ Մեր ավակ սերունդը, մեր ազատատիչ ավակ սերունդը եկել էր այստեղ եւ պայքարում էր այս ժամանակվա բռնապետության դեմ։ Այս ժամանակվա բռնապետությունը ուշք իր առաջ ժողովրդի վրա եւ ասեց, որ դուք չեք կարող լինել ազատ եւ անկախ։ Մենք ասում ենք, որ մենք այդ ժողովրդի սերունդ ենք։ Մենք ասում ենք, որ այդ ժողովրդի սերունդ ենք, նրանց պայքարը շարունակում ենք եւ պայքարելու ենք այքա, քանի դեռ չեք հասել հաղթանակի։ Պայքարելու ենք եւ ունենալու ենք ազատ, անկախ Հայաստան։ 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 Ջանապարհ, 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 Ճամփեն բացում ենք, հետո բացում ենք։
Signal, signal. Ուրեմ է լսեք, բոլորը գիտեք, չէ, որ մենք ոստիկանություն ունենք, մեզ ասում էի չկա ոստիկանություն ես երկրում, հիմա բոլորը ծապ ենք տանիս ոստիկանների, մենք այսօրվա մեր իրազեկում արեցինք ավելին քան նախատեսված է, հիմա իրար մաղթում ենք վճռականություն, կամ և շարունակում ենք մեր բողոքի ակցիաները, վաղը, հիշում ենք, երկու ակցիակա, ժամը 18:00-ին, Սասուսի դավթի արձանի մոտ, սկսում է քայլերթը դեպի օպերա, ովքեր որ չեն մասնակցում քայլերթին, ովքեր որ մեքենաներ ունեն, կոչենք անում, որ միանան ավտոերթին, որը տեղի կունենա 18:30, Բրազիլիայի հրապարակից, խնդրում էի փոխանցեք ձեր ծանոթներին, վեր, ձերս կդրվեց։